շնորհավորենք Միասնության թևեր նախաձեռնության Տավուշի մարզում ու մասնավորապես Իջևանում գրասենյակի բացումը։ Սա մեզ համար խորհրդանշական կարևորություն ունի, նաև ռազմավարական կարևորություն, որովհետև թե Տավուշի մարզը, թե Սյունիքի մարզը մեր հանրապետության անվտանգության համար հենասյուներից են մեր երկրի, եւ մեր տավուշեցիները, սիրելի, մշտապես հայրենասիրաբար, անձնվիրաբար միշտ կյանքը նվիրել են հայրենի աշխարհին, մեր հայրենիքին, եւ մեզ համար մեծ հպարտություն է այստեղ ձեր մեջ հիմա լինելը։ Եւ ուզում եմ նաեւ սիրով ազդարարել, որ այն ինչ անում ենք, անում ենք սիրով, գաղափարին նվիրված լինելով։ Տարածքային գրասենյակները, որ մենք բացում ենք, դրանք ունեն երկու շատ կարևոր նպատակ։ Առաջինը մեր խոսքը հասցնելու ժողովրդին, եւ ամենակարևորը մեր տարածքային մարմնի, մեր պատասխանատուների կողմից գույքագրվի այն խնդիրները, որոնք որ տվյալ տարածաշրջանի համար սպეციფიկ են, յուրահատուկ են։ Շատ ուրախ եմ, որ Տավուշը եւ մասնավորապես Իջևանը մաս է կազմելու այն միասնության թևերին, այն համերաշխությանն ու ներդաշնակությանը, որը մեր պետությանն ու մեր ազգին, մեր ժողովրդին պետք է բերի արժեքային լուրջ փոփոխությունների, եւ մենք պետք է դառնանք նոր որակի հասարակություն։ Ուրախալի այն փաստը, որ կարողանում եմ գտնվել ձեր կողքին ու միասին կարող ենք այս ճանապարհը անցնել, ճիշտ է, ինքը հեշտ ճանապարհ չի լինելու բոլորիս համար, բայց պետք է բոլորս արժանապատիվ կերպով հաղթահարենք եղած խոչընդոտները եւ մեր միասնության ուժով գնանք դեպի առաջ։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս, մեզ բարի է։